Tu vāci. Nu, tad tu esi. Mēs tur esam. Ārā šķietāk tagad. Ես կողմից եմ։ Պահի կամերան է։ Այս բաժնի կամերան է, որ մենք մտնելով գովածը, որտեղ որպես հայտի եմ սիրված, դերասան բադուր գովածներ մենք կարող ամել, նաև այս բրենդը կարող է դիտքի շտեղ շնորհակալ է։ Ես շնորհակալ եմ։ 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 Ես շնորհակալ